Սիրելի հերթադիտողներ, այսօր մենք խոսելու ենք տնտեսական անվտանգության հիմնախնդիրների շուրջ։ Միանշանակ կարելի է փաստել, որ կայացած եւ զարգացած տնտեսությունը դա անկախ եւ ինքնիշխան պետության հիմնական գրավականն է։ Եվ այսօր մենք մասնագետների հետ միասին փորձելու ենք պարզել, թե արդյոք ինչքանով է անվտանգ մեր երկրի տնտեսական համակարգը։ Թույլ տվեք ներկայացնել մեր հյուրերին։ Այսօր մեզ հյուրը կալել են տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր պարոն Աշոտ Թավադյանը եւ քաղաքական վերլուծաբան Արամ Սաֆարյանը։ Ողջույն պարոնայք, սակայն մինչ նյութին անդրադառնալը ես առաջարկում եմ դիտել մեր կողմից պատրաստված տեսանյութը, որից հետո կանդրադառնանք եւ կքննարկենք թեման։ Յուրաքանչյուր երկրի ազգային անվտանգության եւ պաշտպանունակության ապահովումը մեծապես կախված է զարգացած եւ կայուն տնտեսությունից։ Պատահական չէ, որ մեր օրերում տնտեսական անվտանգությունը համարվում է ազգային անվտանգության առանցքային ուղղությունը։ Համաշխարհային տնտեսության գլոբալացումը եւ տնտեսական ինտեգրումը նոր մարտահրավերներ են առաջադրում հատկապես զարգացող եւ նախկին համայնավարական երկրներին, դիմակայելու տնտեսապես գերհզոր պետությունների կցոր դառնալու եւ կուլ չգնալու վտանգին։ Նման պայմաններում ազգային անվտանգության ապահովման խնդիրը մեծապես կախված է երկրի տնտեսության զարգացածության աստիճանից եւ տնտեսական աճի տեմպից։ Տնտեսական անվտանգության ապահովման համար պետության գերակայող ուղղություններից են արտադրության ծավալների աճի խթանումը, տնտեսության կառուցվածքային վերափոխությունները, ազգաբնակչության հիմնական մասի բավարար կենսամակարդակի ապահովումը եւ կյանքի որակի բարձրացումը, հասարակության միջին խավի ձևավորման ուղղված միջոցառումները։ Եթե դիտարկենք տնտեսական զարգացման գործընթացը դարերի ընթացքում, ապա կտեսնենք, որ պետության տնտեսական հզորությունը սկզբում կախված է եղել նրա բնական ռեսուրսների հարստություններից։ Հետագայում պետության տնտեսական հզորությունը որոշող հիմնական գործոնն արդյունաբերության զարգացածության մակարդակն էր։ Ներկայումս տնտեսական անվտանգությունը ենթադրում է տնտեսական համակարգի, ռեսուրսների մատակարարման եւ կոմունիկացիայի անխափան գործունեություն, հավասարակշռություն շուկայի ազատականացման եւ տնտեսական խաղի կանոնների կանոնակարգման միջև, պետության դերի եւ նշանակության հստակեցում։ Այսպիսով, տնտեսական անվտանգության բաղադրիչներն են տնտեսական անկախությունը, տնտեսության կայունությունը, առաջընթացի ապահովումը։ Երկրի զարգացման բնականon վիճակի խախտումը ենթադրում է քաղաքական, պաշտպանական, բնապահպանական, տնտեսական, սոցիալական վտանգավոր իրավիճակների ձևավորում, որոնցից յուրաքանչյուրի ծայրահեղ դրսևորման դեպքում երկիրը կարող է կորցնել անկախությունը կամ հայտնվել այնպիսի վիճակում, որից դուրս գալու համար կպահանջվի 100-ամյակ։ Թվարկված վտանգավոր իրավիճակներից ամենաբարդն ու առաջնային լուծում պահանջողը տնտեսականն է, քանի որ այն խիստ կաշկանդում է մյուս հիմնախնդիրների լուծման հնարավորությունները։ Նշենք նաև, որ 21-րդ դարում հաճախ տնտեսական շահերի առկայությունը ռազմական հարաբերությունների ամրապնդման ցանկալի, երբեմն նույնիսկ պարտադիր նախապայմանն են հանդիսանում։ Հետևաբար, միանշանակ կարելի է փաստել, որ կայացած եւ զարգացած տնտեսությունը պետության անկախ եւ ինքնիշխան լինելու հիմնական գործոնն է հանդիսանում։ Այսպիսով, պարոնայք, առաջին հարցը ցանկանում եմ ուղղել ձեզ, պարոն Թավադյան, մեր երկիրը ունի տնտեսական անվտանգության համակարգ, որևէ մարտավարություն, ռազմավարություն կամ հայեցակարգեր, որոնք ինչ-որ առումով կանխորոշում են կամ կանխատեսում են այն մարտահրավերները, որոնք կարող են լինել եւ առաջարկում են այդ ուղղությամբ որոշակի լուծումներ։ Տնտեսական անվտանգությունը դա ընդհանուր անվտանգության բաղկացուցիչ մասերից է։ Աշոտ Թավադյան, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր, 1996-ից 2002 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության վերահսկիչ պալատի հիմնադիր նախագահ։ 2009-ից Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի տնտեսամաթեմատիկական մեթոդների ամբիոնի վարիչն է։ Հայաստանի Հանրապետության ինտեգրացիոն գործընթացների վերլուծական խմբի ղեկավարն է։ Նվազագույն անորոշության սկզբունքի, անորոշության հարաբերակցության, զգայունության շեմերի եւ այլ տնտեսագիտական հասկացությունների մենագրությունների հեղինակ է։ Նրա աշխատանքները ներկայացված են Ստենֆորդի, Վաշինգտոնի եւ այլ առաջատար համալսարաններում։ Այնպես որ սա առանձին չի դիտվում նաև փաստաթղթերում։ Իհարկե մենք ունենք հայեցակարգ ընդհանուր անվտանգության վերաբերյալ, որը ենթադրում է նաև տնտեսական անվտանգությունը։ Իսկ կոնկրետ փաստաթղթերում խոսքը վերաբերում է դրամավարկային եւ հարկաբյուջետային քաղաքականություններին, համապատասխան
ցուցանիշներ կա, որը պահանջում է կատարել, որ այդ տնտեսական անվտանգությունը ապահովի։ Խոսքը վերաբերվում է նախ եթե անդրադառնանք բյուջեին, բյուջեի պակասուրդին, որ նա չպետք է գերազանցի 3% համախառն ներքին արդյունքի, դա միջազգային ստանդարտ է, իդեպ այդ կետը նշված է ինչպես Եվրոմիությունում, այնպես էլ ԵՏՄ պայմանագրում։ Եվ իհարկե խոսքը նաև վերաբերում է գնաճը պետք է բավականին ցածր լինի, այդ կետերը կատարվում են մեր երկրում եւ ընդհանուր առմամբ այսպես ենք մենք փորձում կատարել նաև տնտեսական անվտանգության նորմատիվները։ Կա իհարկե նորմատիվներ, որ մեր մոտ դեռ խնդիրներ են առաջացնում, խոսքը վերաբերվում է արտահանում ներմուծում հարաբերությանը, որ մեր մոտ ասենք ներմուծումը 3 անգամ գերազանցում է արտահանում, այստեղ մենք խնդիրներ ունենք եւ այնպես է երբեմն լինում, որ այս կամ այն ցուցանիշի իրականացումը հակասում է մյուս ցուցանիշի իրականացմանը։ Այնպես որ այս ցուցանիշների համակարգին մենք պետք է նայենք ընդհանուր տեսքով, այսինքն այնպես անենք, որ այս ցուցանիշների մեկի կատարումը չխաթարի մյուս ցուցանիշի իրականացմանը։ Շնորհակալություն պատասխանի համար։ Պարոն Սաֆարյան, իսկ որոնք են այն հիմնական սպառնալիքները, որոնք այսօր մեր օրերում ծառացած են մեր երկրի տնտեսության Շատ շնորհակալ եմ, շատ կարճ փորձեմ ասել, իրականում սպառնալիքները եւ մարտահրավերները բազմաթիվ են, որտեղ մենք ապրում ենք ոչ անվտանգ եւ ոչ էլ կայուն տարածաշրջանում, նկատի ունեմ հարավային Կովկասը։ Արամ Սաֆարյան 1987-ից 92 թվականներին դասավանդել եւ պատասխանատու պաշտոններ է զբաղեցրել Երևանի պետական համալսարանում։ 93-97 թվականներին աշխատել է արտաքին գործերի նախարարության տարբեր դեպարտամենտներում։ 94-ից խորհրդականի դիվանագիտական աստիճան ունի։ 98-2006 թվականներին ղեկավարել է լրատվական վերլուծական գործակալություններ եւ խմբագրություններ, հիմնականում հեռուստատեսային, եղել է քաղաքական մեկնաբան։ 98 թվականից Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ամբիոնի դոցենտ է։ 2003 թվականից կոնֆլիկտների ուսումնասիրման եւ լուծման ազգային կենտրոնի վարչության անդամ։ 2007-ին ընտրվել է ազգային ժողովի падգամավոր։ Բայց ամենահիմնականները հետևյալն են։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդրում մենք ունենք խնդիր, գերխնդիր, ուրեմն խաղաղ բանակցությունների ճանապարհով այդ խնդիրը երբևէ լուծել տալ եւ ապահովել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի անվտանգ ապրելու եւ խաղաղ զարգանալու իրավունքը։ Սրանից բխում է այն հարևանների կողմից մեր անբարենպաստ մեր նկատմամբ եւ կոշտ ճնշման, հարկադրման քաղաքականության դրսևորումը, որը դա արտահայտվում է մասնակի շրջափակումների ձևով Ադրբեջանի Թուրքիայի կողմից։ Ուզում եմ հիշեցնել, որ 2008 թվականի օգոստոսյան պատերազմի արդյունքում, որը տևեց ընդամենը մի քանի օր, բայց որի վնասը շատ մեծ էր, օրինակ մեր երկրի համար, Հայաստանը իր տնտեսության մեջ մի քանի 100 միլիոն դոլարի կորուստ ունեցավ։ Սա ցույց է տալիս նաև այն կարևորությունը արտաքին հաղորդակցության ուղիների, կոմունիկացիաների եւ այլնի գործարկման, որոնք էապես ազդում են մեր կյանքի, մասնավորապես մեր տնտեսության վրա։ Ուզում եմ ասել, որ մեզ համար շատ կարևոր է, որ պետությունը ի վիճակի լինի երաշխավորելու մեր ազգային տարադրամի նորմալ գործառույթը, որովհետև եթե օրինակ խարխլվի այդ անվտանգությունը, խարխլվի այդ վերահսկողության կայուն կոշտ համակարգը, օրինակ կարող են լինել անբարենպաստ պայմաններում արտաքին որևէ վալուտայի հսկայական մուտք Հայաստանի շուկա, ինչը կարող է հանգեցնել աղետալի մեր տարադրամի արժեզրկմանը եւ դա կառաջացնի տնտեսական քաոս։ Ուզում եմ հիշեցնել նաեւ, որ հայտնի ասացված կա, փողը լռություն է սիրում։ Ուրեմն փող է դառնում այն ժամանակ, երբ երկրում կա կայունություն, անվտանգություն եւ բարենպաստ մթնոլորտ միջավայր բիզնես գործունեության համար։ Ուրեմն նաեւ այստեղ կոչ մեր քաղաքական գործիչներին, որ երբ որ տնտեսությանն է վերաբերվում խոսակցությունը, աշխատեն արտահայտվել, խոսել, քաղաքական պայքարը կառուցել այնպիսի կատեգորիաներով, որ դա չվնասի մեր տնտեսական անվտանգության հիմքերին։ Շնորհակալություն, պարոն Թավադյան, մեր երկիրը կայացրեց որոշում եւ մենք այսօր ընթանում ենք մի ուղղությամբ, ընդգրկվել ենք մի միության մեջ, դա Եվրասիական տնտեսական միությունն է, այդ ձեր կարծիքով այդ որոշումը ավելի շատ քաղաքական թե տնտեսական որոշում էր եւ արդյոք որն է լինելու մեր տնտեսական ակնկալիքները այդ միությունից։ Եթե ընդգծենք, որ տնտեսական հարցերի լուծումը նաև նպաստում է քաղաքական իրավիճակի կայունացմանը, ապա իհարկե այս որոշումը քաղաքական-տնտեսական է, այսպես կարող եմ ասել։ Եվ ուղղակի մի քանի հոդվածներին պետք է անդրադառնամ այդ պայմանագրի Եվրասիական տնտեսական միության, որի անդամ ենք մենք ընդամենը 70 օր։ Այդ պայմանագրի կա 4-րդ հոդված, որտեղ նշված է հստակ, թե
ԵՏՄ հիմնական նպատակները որն են։ Եվ հստակ նշված է, որ ԵՏՄ հիմնական նպատակներից համար մեկը դա 4-րդ հոդվածն է։ Դա կայուն տնտեսական աճի ապահովումն է ԵՏՄ անդամ երկրներին։ Իսկ դա հենց կարևորագույն անհրաժեշտ պայման է, որպեսզի մենք կարողանանք ապահովել տնտեսական անվտանգությունը։ Նաև կա կետ նույն այդ նպատակներ հոդվածում, որտեղ հստակ նշված է, որ երկրները պետք է ձգտեն կոոպերացվել, մոդեռնիզացնել իրենց տնտեսական սուբյեկտներին։ Դա շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մեր ընդհանուր տնտեսական հարցերը լուծել։ Այնպես որ շատ այնպես չէ, որ սա առաջին հերթին սա ուղղված է տնտեսական պոտենցիալի բարձրացմանը։ Իդեպ ես պետք է ասեմ, լրացնեմ իմ գործընկեր պարոն Սաֆարյանին, կա այստեղ նաև կարևորագույն, այսպես հիմա հանգուցային հոդվածներ, խոսքը 63 եւ 64 հոդվածներին է, 63 հոդվածը վերաբերվում է մակրոտնտեսական քաղաքականությանը, իսկ 64 տարադրամային քաղաքականությանը, որը պահանջում է, այսպես ասած, դա օրենքի դրույթ է, որպեսզի դրամավարկային քաղաքականությունը եւ տարադրամային քաղաքականությունը համաձայնեցված լինի, եւ մենք դրա պետք է ձգտենք։ Իհարկե, այդ հոդվածը դեռ կոնկրետացման խնդիր ունի եւ մեր կողմից, մեր պատվիրակության կողմից, մեր նախարարների կողմից, որոնք երրորդ աշխատում են, այդ հարցը պետք է բարձրացվի, որովհետեւ առաջին հարվածը ստանում են փոքր երկրները տարադրամների, այսպես ասած, երբ որ տատանումները լինում են ոչ համաձայնեցված։ Առայժմ դա տեղի ունեցավ նոյեմբերին, բայց այն ժամանակ դեռևս մենք Եվրասիական տնտեսական միության անդամ չենք։ Իդեպ ես պետք է ասեմ նաև, որ կան ցուցանիշներ, որոնք եւ Եվրոմիությունում են աշխատում եւ մոտ են դրանց ձևակերպված են նաև Եվրասիական տնտեսական միությունում։ Եվրոմիությունում կա Մաստրիխտյան հայտանիշներ, դա համար 1 հայտանիշ է, որպեսզի ասենք գնաճը պետք է չգերազանցի այն երկրների գնաճին 1.5 կետով, որը գրանցում է ամենացածր գնաճը, ասենք Գերմանիայի 1%, ասենք R2-ում, ասենք Չեխիայում չի կարող գերազանցել 2.5%-ը։ Երկրորդը դա խոսքը վերաբերվում է բյուջեի դեֆիցիտին։ Իբիջալից այս կետը 3%, երկու պայմանագրերում էլ կա։ 3% չպետք է գերազանցես։ Գերազանցեցիր, ուրեմն պետք է արտաքին պարտքը երկու պայմանագրերում դուք նկատի ունեք։ Այո, եւ կա Եվրասիական տնտեսական միության պայմանագրում եւ բանում Եվրոպական Մաստրիխտյան չափանիշներում։ Իսկ ինչ վերաբերում է գնաճին, այստեղ շատ այսպես տեղա տված մեր մոտ, էլի սա հստակեցման կարիք ունի։ Եթե այնտեղ գրված է 1.5 շեղում եւ ցածր գնաճի դեպքում, մեր մոտ գրված է այսպես 5%-ի շեղում կարող է լինել ամենացածր գնաճ ունեցող երկրներում։ Իսկ եթե մենք գիտենք, որ ամենացածր գնաճը փաստացի ապահովում է Հայաստանում, այ 5-ից 7%, ապա կարող է ասենք Ռուսաստանում լինել 12%։ Այս կետը իհարկե հստակեցման կարիք ունի։ Ինչ վերաբերում է արտաքին պարտքին, որ նույնպես եթե շատ ես մեծացնում, ապա իհարկե խնդիրներ է առաջանում պարտքի վերադարձման հետ, ապա այստեղ ցուցանիշները մոտ են, նույնիսկ Եվրասիական տնտեսական միությունում դա ավելի խիստ է։ Եթե այնտեղ ցուցանիշը կարող է լինել 60%, ապա մեր մոտ դա կարող է լինել 50%։ Տեսեք, այս 3 կարևորագույն ցուցանիշներն են, որ կա նաև փոխարժեքի վերաբերյալ։ Այնտեղ ասում է, որ եթե եվրո չի, ասենք Չեխիայում, այդ դեպքում ձեր տարադրամ չի կարող էապես շեղվել եվրոից։ Իսկ մեր մոտ այսպես է գրված, որ համաձայնեցման քաղաքականություն պետք է վարել։ Այս հարցը, այս 64 հոդվածը առաջին կոնկրետացման խնդիրն է, որը մենք պետք է պահանջենք։ Եթե դա չանենք, ապա այսպես եւ ինտերվենցիաներ կարող են լինել եւ կարող են լինել հետագա վատթարացում մեր արտահանման։ Այսինքն կա հոդվածներ, կա հնարավորություններ, այդ հնարավորություններից մենք պետք է մաքսիմալ ձևով օգտվենք։ Դրա համար մենք ներկայացնում ենք, ունենք մեր ներկայացուցիչներին, ամեն ինչ ավտոմատ չի ստացվելու։ Պետք է աշխատենք։ Մենք դեռ կանդրադառնանք կոնկրետ որ ոլորտներն են, որոնք որ մենք ակնկալում ենք, որ ապագայում զարգացում կունենա, բայց պարոն Սաֆարյան, հաճախ քննարկվում է եւ քաղաքական որոշակի շարժման ենթարկվեց, որ Հայաստանը չունի ընդհանուր սահման ԵՏՄ ներկա անդամ երկրների հետ, եւ սա բերվում էր որպես հիմնական փաստարկ եւ թե որպես պատճառ, որ Հայաստանը չպիտի մտնի ԵՏՄ։ Բազմաթիվ անգամ մեկնաբանվել է այս հարցը, բայց արեք եւս մեկ անգամ անդրադառնանք այս հարցին եւ փորձենք փարատել այդ մտավախությունները։ Շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, որովհետեւ իհարկե կարևոր հարց է։ Ես դրան որպես վերլուծաբան կպատասխանեմ հետեւյալ կերպ։ Եթե դու ուզում ես ինտեգրվել, սա խանգարող հանգամանք չի, բայց դու չես ուզում ինտեգրվել, սա անմիջապես կարող է դառնալ փաստարկ։ Հիմա եթե մենք Եվրասիական տնտեսական միության անդամակցության հիմքում դրել ենք երկու իրար հավասար, իրար հետ բրցող մոտեցումներ, մեկը դա մեր տնտեսական շահն է, որը մենք անկալում ենք ստանալ տարածաշրջանային ինտեգրացիայից, իսկ մյուսը մեր անվտանգության պահպանման խնդիրն է, որը դժվար է ասել, որն է առաջինը, որն է երկրորդը, նկատի ունենալով մեր տարածաշրջանի խնդիրները եւ Եվրասիական տարածաշրջանի զարգացումները, Ռուսաստանի
գլխավորությամբ, ապա ստացվում է, որ իրականում եթե մենք ուզում ենք անկեղծորեն սրտանց ուզում ենք ինտեգրվել այդ գործընթացին եւ մաքսիմալ օգուտ քաղել, քաշել այդ ընձեռվող հնարավորությունից, հավատացեք, սահման ունենալ չունենալու հարցը խնդիր չի, որովհետեւ Ռուսաստանը ունի մի սուբյեկտ, որը մեզնից մի որակ ցածր է, որտեղ մենք անկախ պետություն ենք, մենք ինքնիշխան պետություն ենք, բայց Ռուսաստանը ունի մի մարզ, որը Եվրոպայի սրտում է, եւ Ռուսաստանի այդ մի մարզը իր աշխարհագրական եւ աշխարհաքաղաքական կեցության պայմաններում մեծ օգուտ է ստանում նրանից, որ ինքը եւ Ռուսաստանի մասն է եւ միաժամանակ բոլոր սահմաններով կապված է Եվրոպական միությանը, այնպես որ սա իրականում խոչընդոտ չի։ Խոչընդոտ կարող է դառնալ այն պարագայում, եթե տևական քաղաքական բանավեճերի ընթացքում հաղթեն այն մարդիկ, ովքեր չեն ընդունում Եվրասիական տնտեսական միությունից մեր օգուտների հարցը։ Իսկ սա սպառնալիք է։ Թույլ տվեք լրացնեմ ես։ Մենք հստակ պետք է տեսնենք ինտեգրացիայի նպատակները։ Իսկ ինտեգրացիայի նպատակը հետևյալն է. էապես մեծացնել մեր պատրաստի, ընդգծեմ, պատրաստի արտադրանքի արտահանումը, իսկ իրական վեկտորը, որտեղ հիմա ցույց է տալիս դեպի հյուսիս։ Իրավիճակն է այսպես։ Իհարկե, մենք տեսանք, որ տարադրամային քաղաքականության տարբերությունները որոշակի դժվարություններ դրա համար ստեղծեցին, բայց հենց պայմանագիրը հնարավորություն է տալիս դա հարթելու։ Երկրորդ կետ, դա ստանալ էժան ռեսուրսներ, որպեսզի մենք լինենք մրցունակ շուկայում։ Եվ երրորդ, հնարավորինս ապահովենք զբաղվածություն։ Այս երեք խնդիրներից ենք մենք ելնում ինտեգրացիայի ուղղությունը ընտրելուց, այլ ոչ թե կա ընդհանուր, դա արդեն երկրորդական խնդիր է։ Իհարկե որոշակի դա դժվարություններ ստեղծում է, բայց առաջինը այս երեք նպատակի լուծումն է՝ արտահանման, պատրաստի արտադրանքի արտահանման աճ, երկրորդ դա հետևյալն է՝ զբաղվածության աճ եւ երրորդ էժան ռեսուրսներ ստանալու աճ։ Ես իհարկե ուզում եմ անպայման բերեմ Եվրոբանկի ներկայացուցիչ, որը Կուրացիայում այս մեր ռեգիոնը ինքը իդեպ իտալացի հայտարարեց, գիտեք, հետեւյալ ասում, եթե մեզ էլ էժան ռեսուրս տան եւ հնարավորություն տան մեր պատրաստի արտադրանքի, այսպես ասած, ազատ արտահանել Ռուսաստան, ապա մեզ համար էլ դա կլինի շահագրգիռ, այսինքն լավ պայմաններ են մեզ առաջարկում։ Այդ այն մարդիկ, ովքեր սկեպտիկ են մոտենում եվրասիական ինտեգրացիայի խնդիրներին, չհամբերելով, որ գոնե 70 օրից դառնա 170 օր, 270 օր։ Այդ մարդիկ օրինակ ժամկետներ կնշեք, որ մենք երբ որ մեր քաղաքացիները, մեր հերոսադիտողը այլ կզգա, որ մեկ այդ տնտեսական օգուտները ստացել։ Քանի որ մենք պրոֆեսոր Դավաճյանի հետ շատ հաջող համագործակցության փորձ ունենք արտաքին արտակներում, Հայաստանից դուրս արտակներում, այդ մենք պետք է խնդրենք ձեզ, մեզ կանչեք տարվա վերջում 2015 թվականի դեկտեմբերի 1-ից հետո եւ մենք փորձենք վերլուծել ինչպես դա ընդունված է արևմուտքում։ Ես համաձայն եմ եւ այսօր մեր հրավիրեք կանք նստենք վերլուծենք այս տարի մեզ ինչ տվեց։ Մեր հերոստատիտողի առաջ պայմանավորվենք, որ 7-8 ամիս հետո, դեկտեմբերից հետո, ինչպես դուք նշեցիք, կհանդիպենք եւ կամփոփենք տարին տնտեսական ձեռքբերումների առումով եւ թե ինչ ձեռքբերումներ ունենք այս քաղաքական կարևոր որոշումից հետո եւ թեմայի տրամաբանական շարունակությունը տնտեսության կոնկրետ ոլորտներն է, որոնք ԵՏՄ-ի պայմաններում դուք որպես տնտեսագետ կանխատեսում եք, որ կզարգանա եւ արդյոք կան ոլորտներ, որտեղ միգուցե հնարավոր է որոշակի աճի տեմպերի դադարեցում կամ նվազում։ Կան արդյոք եթե դուք կտաք ես նախորդ հարցը լրացնեմ, գիտեք մենք արդեն որոշակի օգուտներ ստացել ենք։ Մենք ազատվել ենք 30% ներմուծման մաքսատուրքից եւ մեր գազը 30%-ով իջել է։ Իդեպ տարադրամների տատանման պատճառով մինչեւ այժմ քաղաքացիներին վաճառվում էր 1000 կուբամետրը $375, իսկ հիմա տարադրամների տատանումների պատճառով դա իջավ մինչև $315, $15 սահմաններում, բայց մենք տեսանք, որ դրամով գինը չբարձրացավ։ Տեսնում եք, չէ՞, այսինքն մենք այդ օգուտը ստացանք, թե չէ այլ պայմաններում, եթե ազատված չլինենք, մենք ստիպված կլինենք բարձրացնել։ Այդ իջեցումը եղել է 270, հիմա դարել է 189 եւ արդեն 165-ի է ցկտում այդ գինը եւ իհարկե երկրորդ կետը մաքսատուրքերի որոշակի տոկոսը պետք է գա մեր բյուջե։ 13-րդ հարյուրթականը դա տված է Հայաստանին։ Մենք հավաքում ենք մոտավորապես $150 միլիոն դոլարի սահմաններում մաքսատուրք, իսկ հիմա թիվը գնահատում է մինչև 250 միլիոն։ Իհարկե այդ են պլյուսներն է, որ մենք ստացել ենք։ Իհարկե լավ կլինի, որ այս լրացուցիչ գումարը նաև կառավարությունը ցույց տա, գիտեք, այսա հենց ուղղում ենք առաջին հերթին սոցիալական խնդիրների լուծմանը, եւ այսա մեզ հնարավորություն տվեց գազի գինը չբարձրացնելու տատանումների պատճառով։ Այս երկու հարցը ես ուզում եմ, որ անպայման ընդգծվի։ Որպեսզի հասարակությունը այո, դա մի շատ կարճ բան ասեմ, պարոն Թավադյան, ներողություն։ Ուրեմն Նոր Զելանդիան Ռուսաստանից հեռու է։ Վիետնամը Ռուսաստանից հեռու է։
Չինաստանը Ռուսաստանին մոտ է, բայց ունի Ռուսաստանից 8 անգամ ավելի մեծ տնտեսություն։ Սիրիան գտնվում է մերձավոր արևելքում։ Ես թվարկում եմ բոլոր այն երկրների օրինակը, որոնք շատ ուզում են ավելի սերտ հարաբերություններ ունենալ Եվրասիական տնտեսական միության հետ, ընդհանուր պատրաստել մինչև անդամակցություն, որը նրանց այդպես չի լինելու։ Նրանց հետ կնքվելու են անձնական, հատուկ, նպատակային, հատուկ հարաբերությունների մասին պայմանավորված։ Այնպես որ սահմանը միայն պատրվակ է, եթե մարդ ուզում է, ասենք, դեմ լինի այդ բանը, բայց եթե նա ուզում է կողմ լինի, սա բացարձակ խանգարող հանգամանք չի, գոնե քաղաքական հիմքեր դրա համար չկան։ Եվ քանի որ մեր հաղորդումը նվիրված է տնտեսական անվտանգությանը, հետեւյալ բանը, եթե մենք չանդամակցենք Եվրասիական տնտեսական միությանը, ապա ստիպված կլինենք կամ քաղաքացիներից կամ մեր բյուջեից այդ 150 միլիոն դոլար գազի համար վճարել լրացուցիչ գումարներ։ Բացի դրանից այդ 100 միլիոն դոլարը, որ նույնպես ասենք մենք կստանանք լրացուցիչ մաքսատուրքերից, այդ գումարների մասին պետք է մտածենք։ Դա կբերեր փաստացի մեր դեֆիցիտի աճի եւ մենք կարող ենք վտանգավոր 3% սահմանը էապես անցնել։ Դա արդեն ուղղակի հարված է տնտեսական անվտանգության։ Ես կարծում եմ, որ մեր քաղաքացիները դրա մասին էլ պետք է իմանան։ Այսինքն այս հարցով մենք նաեւ ամրացրեցինք մեր տնտեսական անվտանգության խնդիրները։ Իհարկե նորից եմ ասում, որոշակի խնդիրներ առկա են, մենք պետք է դա լուծենք։ Սա ընդհանրապես հնարավորություն է, լրացուցիչ հնարավորություն է մեծ շուկայում աշխատելու եւ ձեր տեղը գտնելու։ Բայց այդ հնարավորությունից մենք պետք է օգտվենք։ Այնպես ժամանակ դնել եւ նստել թախտին սпасել բախտին, այդպես չի լինելու։ Ես կուզեի նախորդ հարցին անդրադառնալ, որը կարծես թե բուրըն քննարկումների ժամանակ ստվերվեց, որ տնտեսության որ ուղղություններն են հիմնականում, որ դուք ակնկալում եք որպես տնտեսագետ, կան արդյոք հետազոտություններ, որ այս ոլորտները կզարգանան եւ այսքան աճ կգրանցեն, եւ այս ոլորտները միգուցե որոշակի տեմպերը նվազեցնեն, ունենք նման հետազոտություններ։ Ուրեմն, այսպես ասեմ, մենք դեպի Եվրոմիություն հիմնականում արտահանում ենք գունավոր մետաղների խտանյութեր եւ այստեղ որևէ նվազում չի լինի։ Իդեպ ես ասեմ այսպես, հումք արտահանելը որևէ խնդիր չունի։ Պատրաստի արտադրանքն է խնդրեմը եւ ինձ ասում են մեկ-մեկ, բայց ժամանակակից տեխնոլոգիաները Ռուսաստանում են թե Եվրոպայում են, բայց մենք պետք է փող աշխատենք, որ այդ ժամանակակից տեխնոլոգիան իհարկե Ռուսաստանում էլ կա, խնդիր չի, բայց ավելի լայն դիապազոնով այնտեղ է ներկայացած, բայց փողը մենք կարող ենք հիմա աշխատել հյուսիսում, այն էլ պատրաստի արտադրանքի միջոցով, որ հենց զբաղվածություն է առաջին հերթին ապահովում, որ ոլորտներն են, իհարկե գյուղատնտեսությունը, մեր հանրապետության նախագահան հատուկ նշեց, որ գերակայություններից է մեր ջերմոցների զարգացումը, այստեղ իհարկե գազի քաղաքական քննարկումներ են հիմա գնում, գազի գնագոյացման վերաբերյալ, ես կարծում եմ որոշակի այսօր չեմ ուզում ծավալվել, փոփոխություններ պետք է լինի, որ այդ հարցին այն գերակայությունները, որ մենք նշում ենք, այստեղ զարգացնենք։ Իհարկե գյուղատնտեսություն, հատկապես վերամշակված արտադրանքների արտահանում, այս կարևոր հարցը պետք է մենք լուծենք։ Իհարկե խմիչքները մեր խնդիր ունենք, պատրաստի արտադրանք, ռազմավարական բնույթի արտադրանքներ պետք է իհարկե փորձենք արտահանել։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունեցում, չէ որ կա պայմանագրում, կոոպերացիա, Ռուսաստանն էլ դրել է հակաճգնաժամային ծրագիր եւ փորձում է հետեւյալ խնդիրները լուծել։ Մենք անպայման պետք է կոոպերացիայի մեջ մտնենք, առավել եւս որ պայմանագիրը փաստացի գրեթե պահանջում է այդ հարցը, որպեսզի մենք կարողանանք զարգացնել ոչ միայն ասեցի գյուղատնտեսությունը, խմիչքներ, ջերմոցներ, դեղերի արտադրությունը, որը նույնպես այլ նաեւ այնպիսի արտադրանքներ, որոնք ունեն ռազմավարական բնույթ, նանոտեխնոլոգիայի, իդեպ այդ հարցին ես կարծում եմ շատ կարևոր հարցեր են եւ այդ հարցերը լուծման հնարավորություն պոտենցիալ ունեն, այո, գիտեք ինչ է, այսպես մի բան կա էլի, այստեղ եւ պլյուսներ կա եւ մինուսներ, մենք Եվրոպայում շատ հարցեր զուտ շուկայական առումով են լուծում, այստեղ շատ հարցեր դեռևս Ռուսաստանում լուծում են ստրատեգիական խնդիրներ լուծելու առումով եւ մենք պետք է նաեւ այո բանակցելու ժամանակ հասնենք այնպիսի աստիճանի, որ որոշ ռազմավարական բնույթի ապրանքներ արտադրվեն այստեղ եւ դա կապահովի նաեւ 4-րդ հոդվածի Եվրասիական տնտեսական միության։ Ես ուզում եմ պրոֆեսոր Թավադյանին շարունակել մի շատ կարևոր բան, որ մենք պետք է հասկանանք սա քաղաքատնտեսական կատեգորիա, ինչքան քաղաքական, այնքան տնտեսական։ Աշխարհում ռեգիոնալացման քաղաքականությունը ցավոտ է ընթանում եւ զուգակցվում է սանկցիաների պատերազմով, տնտեսական պատերազմով, դաժան անմարդկային մրցունակությամբ շուկաներին տիրանալու համար։ Այս պայմաններում Ռուսաստանում առաջին անգամ 1992 թվականից սկսած սկսել են լուրջ մտածել ինքնաբավ
արտահանմանը փոխարինող արտադրություններ ստեղծելու համար։ Հիմա եթե մենք հայտնվել ենք մի տնտեսական գոտում Ռուսաստանի լոկոմոտիվության պայմաններում եվրասիական տնտեսական ուրեմն ինտեգրացիոն դաշտում, եթե մենք ջանք չթափենք օգուտ քաղելու նաև այս հանգամանքից եւ չկարողանանք հավակնել, որ Ռուսաստանի իմպորտը ներկրումը փոխարինող սեփական արտադրություններ ունենալու ստրատեգիայի մեջ Հայաստանին 1% տեղ տրվի, ուրեմն մենք ինչ որ բան բաց ենք թողել, որովհետեւ իրականում գլոբալ փոփոխությունների շեմին ենք կանգնած, շատ աննպաստ, այ ասում եք մետաղները Ղազախստանն էլ է մետաղ արտահանող երկիր։ Ղազախստանի նախագահը զգուշացրել է, որ մոտակա 2-3 տարիներին շարունակելու է տնտեսական վիճակը վատ լինել, որովհետև ինչպես գազը, նավթը, այնպես էլ մետաղներն ու մյուս հարստությունները շուկաներում գները ընկնում է։ Իրականում աննպաստ մթնոլորտ է։ Ուրեմն եթե քանի մենք չենք կարողանում այդ շուկայի մեջ հավակնել պատրաստի արտադրանք ունեցողի եւ այդ արտադրանքը վաճառողի դերին, մենք լինելու ենք շատ կախված տնտեսական արտաքին ազդակներից, ազդեցություններից։ Եվ նորից ես տնտեսական անվտանգության առումով լրացնեմ, ուրեմն հետեւյալը փոքր երկիրը համարվում է անվտանգ, եթե քո արտահանում հարաբերած համախառն ներքին արդյունքին մոտ է 30% են եւ ավելի լավ է եթե գերազանցում է։ Մեր մոտ առայժմ 15% է։ Մենք խնդիր ունենք գրեթե կրկնապատկել այդ ցուցանիշը եւ եթե կարող է Ռուսաստանը որի համար իրական հնարավորություններ եւ պատրաստի արտադրանքի առումով ասում մենք պետք է գումար աշխատենք որպեսզի կարողանանք ժամանակակից տեխնոլոգիաներ ձեռք բերել եւ համապատասխան նաեւ մոդեռնիզացնել մեր տնտեսությունը։ Այո, ջերմոցներում ժամանակակից տեխնոլոգիաներ, որը կլինի արևմուտքից եւ դրա հիման վրա մենք կարող ենք պատրաստի արտադրանք արտադրել, որը կարտահանենք Ռուսաստան եւ գումար կաշխատենք եւ մեր խնդիրները կփորձենք լուծել։ Պարոն Սաֆարյան, դուք շատ ճիշտ նշեցիք, որ տնտեսությունը եւ քաղաքականությունը կապված են իրար հետ եւ բերեցիք ռեգիոնալ խնդիրների հետ շահկապեցիք։ Այ ես ուզում եմ այդ թեմային անդրադառնալ, շատերը մեկնաբանում են, որ մեր ԵՏՄ անդամակցությունը միգուցե որոշակի, եթե ոչ քաղաքական, բայց գոնե տնտեսական խնդիրներ կառաջացնեն մեր հարևան երկրների հետ, կոնկրետ դեպքում ես նկատի ունեմ Իրանի եւ Վրաստանի։ Արդյոք այդ երկկողմ տնտեսական հարաբերությունները ինչպես է կարգավորվելու, մանավանդ որ մամուլում հայտնվեցին հրապարակումներ, որ վրացական կողմում արդեն կան որոշակի դժգոհություններ, այդ մեքենաների մաքսատուրքերի եւ այլ ինչպես որպես մասնագետներ ես կցանկանայի, իդեպ կուզեմ հարցը մեկնաբանեք նաեւ ախր մենք դիմանանք, որ իրականում մենք եւ Վրաստանի միջև երկխոսությամբ կա քաղաքական այնպիսի ընկալում մեր իշխանությունների եւ Վրաստանի իշխանությունների, որ մեր արտաքին քաղաքական վեկտորների տարբերությունը ոչ թե պիտի մեզ դարձնի իրար հակառակորդ կամ մրցակից, այլ մենք պիտի փորձենք իրար հետ համագործակցելով այս երկու հարևան, մեր դարավոր հարևանի բարեկամի Վրաստանի հետ ունենանք այնպիսի համագործակցություն, որ կարողանանք ընձեռվող հնարավորությունների մեջ օգուտներ պահել։ Այդ ընկալումը կա։ Դրա լավագույն օրինակն է, օրինակ, որ մենք լինելով տարբեր քաղաքական կողմնորոշումներ մենք պատրաստ ենք միմյանց հետ մի էներգետիկ շուկա ունենալու, բայց այդտեղ կա օրինակ խնդրեմ, որովհետև եթե մենք չզարգացնենք մեր էներգետիկան, չունենանք նոր ատոմակայան, 10-20 տարի հետո մենք կարող ենք ունենալ ավելի թանկ էլեկտրաէներգիա, քան վրացականը, այսինքն կախման մեջ ընկնենք վրացական էներգետիկայից։ Լրացուցիչ մարտահրավեր սպառնալիք մեր տնտեսության համար։ Դրա համար պետք է աշխատել։ Ուրեմն ընդհանրապես ինտեգրումը լավ բան է, եթե ինտեգրվելու բան կա, ասպարեզ կա, ոլորտ կա։ Ես կարծում եմ Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր հարաբերությունները 20 տարում այնքան կայուն են, այնքան ընդգրկում են, որ բացարձակ պատճառ չկա վախենալու, որ մեր դեպի Եվրասիական միություն գնալը եւ հատուկ հարաբերություններ ունենալը Եվրոպայի հետ կարող է մեզ խանգարել Իրանի հետ մեր ընդհակառակը։ Ես կարծում եմ, որ հիմա պետք է շատ լուրջ ուսումնասիրվի Իրանի Իսլամական Հանրապետությունում, եթե իրականություն դառնա արգելամիջոցների հանման քաղաքականությունը, այսինքն եթե Իրաք ոչինչ չխանգարի, նոր իրավիճակ է ստեղծվում փաստորեն։ Նոր իրավիճակ է եւ մեր համար եւ մեր հարավային համար եւ Եվրոպայի համար, հասկանում եք, մեծ մրցակցություն է գնալու։ Մեծ Իրանի համար լինելու է մեծ պայքար, ինչպես որ նախկին 100-150 տարում միշտ եղել է, որտեղ Իրանը 70 միլիոն բնակիչ ունեցող հսկա շուկա է եւ այնտեղ հոսելու են իրանց հնարավորություններով եւ արևմտյան կայուն զարգացում ապահովող մենք փորձենք այդտեղ այո նոր տեսնենք եթե Իրանը ուրեմն եթե այդ պատժամիջոցների հանելուն միջազգային կյանքում ոչինչ չխանգարի որտեղ դեռ մի քիչ էլ պետք է սպասել եւ ուսումնասիրել
Պարոն Թավադյան, ավելացնելու բան ունեք այս հարցի շուրջ։ Փորձեմ ավելացնել, ուրեմն մեր առևտրային շրջանառությունը մոտավորապես 5% է կազմում եւ Իրանի հետ եւ Վրաստանի հետ։ Ճիշտ է, Իրանից մենք ներ ենք մուծում մոտ $210 միլիոն, իսկ արտահանում ենք ընդամենը 80 միլիոն, բայց սա իհարկե մեծ դեր ունեցան այն պատժամիջոցները, որը կիրառվում են Իրանում։ Ինչ վերաբերում է Վրաստանին, ապա ես կարծում եմ այստեղ այդ տեսեք մենք խոսեցինք, որ հա պայմանագիրը եւ քաղաքական եւ տնտեսական իհարկե հիմնական ակցենտը դա տնտեսական է եւ ես տեսնում եմ այդ տենդենսը, որ Վրաստանում փորձում են որոշակի չափով ինչքան իրենց հնարավորություններն է տարանջատել տնտեսական խնդիրները զուտ քաղաքական է։ Այո, եւ գիտեք ինչի համար, որովհետեւ հետաքրքիր բան է, իրենց առևտրային շրջանառության 50%-ը դա ԱՊՀ երկրներն են արտահանում։ Հա պայմանագիր կնքեցին, բայց այնտեղ օրինակ Գերմանիա լիդերն է Եվրոմիության, ընդամենը 5% են իրենց ապրանքի արտահանում, այն էլ հիմնականում հունգ։ Հայաստանն էլ իդեպ արտահանում իրենց 5%-ը։ Ռուսաստանը իրենց արտահանումը այսպես որ հա հարաբերությունները լավացում որոշակի եղավ տնտեսական առումով կտրուկ աճում է եւ պատրաստի արտադրանք ընդեղ է գնում իրենք իհարկե այդ հնարավորություններից չեն հրաժարվի եւ այն օգուտներից որոնք նրանք Հայաստանի հետ համագործակցելով կարող են շահել դեպի հյուսիս իրենց առևտուրը զարգացնելուց անպայման իրենք էլ կօգտվեն երկու ժողովուրդ այսինքն իրենց շահերը հստակ կտեսնեն եւ կարծում եմ անպայման համագործակցեն այս հարցում որտեղ այստեղ համագործակցությունը երկկողմ շահավետ է Մենակ մի բան ասեմ շատ կարեւոր կարող է լինել քաղաքական եւ վարչական բնույթի տարաձայնություններ բայց երկու երկրների կառավարությունները քաղաքական առաջնորդները ջանքը գործադրեն եւ այդ տարաձայնությունները կհաղթեն ես կասկած չունեմ որ մեր հայ-վրացական երկխոսության մեջ գերիշխելու է լեզու գտնելու լուծումներ համատեղ գտնելու հատկապես երբ իրենք էլ հիմա ուղիներ են փնտրում տնտեսական հարաբերությունները հյուսիսի հետ կասկած չունեմ իսկ ինչ վերաբերում է Իրանին ապա մենք շատ ուշադիր հետևենք այդ process-ներին որտեղ կարող են հետը մնենք կարող են ձեռնվեն հնարավորություններ որ օրինակ հույները եւ մյուսները որոնք նույնպես ջատագով են Իրանի Եվրոպայի հետ հարաբերությունները լավացնելու մեզանից ճարպիկ գտնվեն դա մատի այս հարցում ուշադիր եմ շարունակելով թեման ես ցանկանում եմ այս ռեգիոնալ խնդիրը տնտեսագիտական տարածել նաև հեռավոր արևելքի ուղղության վրա որտեղ տնտեսական անվտանգությունը դա նաև բազմավեկտոր ուղղություններ է ենթադրում եւ վերջերս կարծես թե որոշակի գործընթացներ են տեղ ունենում դեռևս վաղուց գոյություն ունեցող Շանհայյան պայմանագիրը նոր բանկերի ստեղծման գործընթաց է ստեղծում արևելքում եւ կարծես թե արևմուտքին այլընտրանք տնտեսական որոշակի զարգացումներ են տեղ ունենում եւ կարծես թե Հայաստանը ինտեգրվում է նաև այդ գործընթացներին, մասնավորապես դա է փաստում նախագահի վերջին այցը եւ մասնակցությունը այդ միջոցառումներին, այ ինչպես կմեկնաբանեք մեր երկրի տնտեսագիտության անվտանգության համատեքստում այս ամենը։ Ես կարծում եմ այս այցը շատ արդյունավետ էր եւ հենց այստեղ կարծում եմ տնտեսական մեկնաբանության իսկապես կարիք կա։ Մենք կարողացանք այնտեղ մի քանի պայմանագրեր կնքել, նախ կնքեցինք համաձայնագիր տնտեսական համագործակցության մասին, նաև կնքեցինք համաձայնագիր արտոնյալ վարկեր ստանալու վերաբերյալ։ Իհարկե մենք արդեն գիտենք, որ այնտեղ հոկտեմբերի 24-ից 2014 թվականից սկսեց գործել Ասիական բանկը կառուցվածքային ներդրումների վերաբերյալ, կառուցվածքի ներդրումների Ասիական բանկը, որը մենք անպայման պետք է միավորվենք այդ բանկի հետ, միանանք այդ անդամ դառնանք այդ բանկի, իդեպ Ռուսաստանը արդեն այդ ուղղությունը վերցրել է եւ իդեպ իրենց բարձր պաշտոնյաները, հա, հայտարարել են շուվալ, որ առաջին հերթին այս համագործակցությունը ուղղված է նրան, որ ոչ թե զարգացնել հարաբերությունները Ռուսաստան եւ Չինաստանի, Ռուսաստան եւ ԵՏՄ երկրներ, շատ, այո, չափազանց կարեւոր է։ Նաեւ պետք է նշեմ հետեւյալ հանգամանքը, որ Իրանն էլ է պատրաստվում, արդեն նշված է, որ ապրիլին նա ինքը պետք է դառնա այդ բանկի անդամ։ Այդ տեսնում եք, այստեղ արդեն համագործակցության տեղ կա նաեւ բանկային տեսանկյունից եւ այստեղ կենտրոն չէ, բայց ավելի մեծ արժեք ունենա բանկային, այսպես ասած, համակարգի մեջ Հայաստանը, այստեղ բարձրանում է դրա դերը։ Տեսեք ռուսական բանկեր ունենք այստեղ, եվրոպական բանկեր ունենք, իրանական բանկեր ունենք, այստեղ համագործակցությունը այդ բանկերի միջև Հայաստանի բանկային համակարգը կարող է նպաստել, այո, եւ մեծ ներդրումներ անել, այսպես ասած, նաեւ Հայաստանի միջոցով, այդ բանկերի միացման միջոցով, այս կամ այն նախագծերի մասով կարող եմ կարծում որ Հայաստանը նաեւ այդ հնարավորությունից պետք է օգտվի։ Շնորհակալություն պարոն Սաֆարյան, վերջին հարցը կխնդրեմ կարճ ԵՏՄ-ում արդյոք հնարավոր է ստեղծվի նոր արժույթ, նոր եւ մեր ազգային արժույթի դերակատարությունը այս համատեքստում, որովհետեւ շատ կարճ ասեմ, շատ հաճախ է դա քննարկվում, երբեմն փորձելով
վատատեսորեն ներկայացնել այս ամենը, կխնդրի շատ կարճ Շատ ներկայացնել։ կարճ ասեմ, նախագահ Պուտինի առաջարկությունը քննարկել Եվրասիական տարածքում միասնական տարածում ստեղծելու հարցը պետք է ընկալել որպես կոչ քննարկելու, բանակցելու, մտքեր փոխանակելու եւ գալու այդ եզրակացության։ Պրոֆեսոր Թավադյանի գլխավորությամբ Հայաստանում կա փորձ աշխատելու մեծ ինտեգրացիոն տնտեսագիտական հետազոտությունների եւ հաջողված փորձ եւ արևմուտքի հարվանությանն արժանացած փորձ մեծ տնտեսական նախագծերում գիտահետազոտական, փորձագիտական ներդրման վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ հասունանում է մի պահ, երբ հայ, բելարուս, ղազախ, qırğız գիտնականները միանալով ռուս մասնագետներին կանեն այդ հետազոտությունները։ Կարծում եմ մոտակա տարիները դրա համար են։ Եղավ, շատ շնորհակալություն այս բուրըն հետաքրքիր քննարկման համար, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Այսպիսով սիրելի հեռուստադիտողներ, այսօր մենք ներկայացրեցինք տնտեսական անվտանգության հիմնախնդիրներին նվիրված մեր թեմատիկան, փորձեցինք բարձրացնել այն մարտահրավերները եւ հնարավորությունները, որոնք մեր օրերում ծառացած են մեր երկրի տնտեսության առջեւ։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։